Այսպես է ավարտվում այս օրը, հունվարի 13-ը, հին նոր տարվա օրը։ Եվ օրերը կամաց-կամաց երկար ունեն, տեսեք ժամը 6-ն է ուղիղ, բայց դեռ լույս է։ Այդ են ծանայիտ էտ մի փոքր տարբերությունով նայում ենք արևին, հետո ես եկատուն, դու մտի ես կգամ անչիլ, կերանք խմեցինք հիմա մի հատ շապատվա արև տուր անենք, ու հետո էլ գործը անելուց հետո մի հատ էլ սուրջ կխմենք։ Հա, մորացա ասեմ, ես ջուղայի փողոցնա առաջի զանգվածում, ու ջուղայը դեպի են կողմ, մեր գյոզա լայգիները։ Շատ մոտավորապես նոր տարուց հետո, ապարանի ավելուկ, 600 գրամ, բրոկկոլի, 1005, խնձորները ենքան շատ են, որ 400-ի կողմերը, ես 500, ես ինչա։ Կաղամբ էլ է ծաղիկի նման, տեղական բիբարը 1800 սկանը, կծում մի հատը 100 և այլն, վերացական մանդարին 850, կարալյոք այն, թե որը արմը, այս 850-ը, հա, սայլ, սայլ է կարալյոք, բխի այն 850-ը 400, ինչի աս այն տարբերությունը, Սա էլ 500, կարալոքը շատ է, տեսնում ես ինչ շատ է։ Այս տարբերություն ինչով է պայմանորոցքը։ Միտին մակուր այնի խալ էր կավերին։ Հա, երկ երև մա, սրա վրա խալ էր կա։ Նրա որակը լավն է։ Նա մակուր է։ Իսմ անդարինը որն է քաղցել։ Վրացական է։ 800, այն էլ 700, չափսերի։ Հա, պարզ է։ Են արնեմ արմին։ Ամեն ինչ շատ տրամաբանական է։ Խնձորը, են ինչ խնձորը։ Որը։ 1650, Դեմերչան։ Իտ կամ թո։ Դրսի խնձորը։ Դրսի։ Այն կարմիրը։ Բա դուրսի ինչ գիտեն Դեմերչանի մասին, որ։ Բա դրսի խայիք ես խնձորը։ Անուն էլ Դեմերչան, հա։ Բայց պամիդոր չկա, հա չերի ես է։ Սեմիրենքոն էլ է դրսից եկել։ Ես դրսից բերած արնող կա։ Արում են էլ է սինի համար։ Սինի համար, հա, հա, պարզը։ Ուտելու համար էլ է տանը։ Դա չէ համար, ուտելու համար ես է գոլդեն կուտենք էլ։ Մեր տեղական է չէ էլ է, ինչ ասում։ Եվրոպա մտած մարդիկ են նրանք։ Հա, Եվրոպան փչացրել է ժողովրդին մի խոսքով։ Գյոզալ 300 դրամանոց խնձորը թողած, ապերսինը 500, այն մի հատ էլ կան դե 600, կողքն է գրեյպֆրուտ, գրեյպֆրուտը հայերեն թուրինջ, վարունգը 1400, պամիդորը 1400, բադրջանն էլ, այս բադրջանը ինչական է։ Հա, ջերմոցից է, 700 էլ բադրջանը, լավ բոլ է այսքանը, հլվոր, ուրիշ գործեր էլ ունենք, հա, բողկը, բողկն էլ այդակիր, 150 դրամ էլ բողկը, կանանչին չէ, կես հետ եմ նկարը, մի ռոպե առանձին նկարը, համեմը 130, ես ինչ է գրած, խարը, խարըն 180, կանանչ սոխը 200, Սամիթը 200, պետոն էլ, ես պետոնովը, հավրիցում պետոնա, իրեք հավրել բողկնա։
Ես ով Քարաուզ, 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 ես ինչ հա Քարաուզ, դե այդ որ թթվուն դնում է, հա այդ հա, ես էլ մարոր, 150 մնաց կոտեմը, 150 էլ կոտեմը, ես 120 էլ կարես, ես ինչ հա, գետնախնձոր հա, իմբիր, հա ես իմբիր հա, հայերեն ոնց հա, կոճապեղ մեզ, ես որ դեից եք իմ անում ես անունները, կոճապեղն էլ 2500, ավանդական հայկականը 90 դրամ մի հատը, այն էլ խաշի լավաշա, չորացրած ինձ, մի անգամից վերես գալում փրթում ես խաշի մեջ, մնաց խաղողը պաստորեն 700 դրամ է խաղողը, բայց ես այն ստից ասպիրինով բանով սարկած, չէ, սարնարանից, հա, լավ, 700 էլ խաղողը, եկեք ես մի հատ խաղողի համը տենամ էլ է, հա, անսպասելի քաղցր էր, անա այդ խաղողել ենք առնում, աստա, կուտեց, 100%, ոչ մի չէ, ես տեր եմ, ես կոկոսը տեղական, հա, հա, ուզում եմ, 750 դրամ էլ կոկոսն, հա, ես էլ վրացիների ասաց չուչխելը, տարբեր, 650 և այլ, որ եք փոցես մեծից, Սեմուշկա, ֆուտբոլ բաշչկա, լավ բոլա հայր, ես էլ Հայկ Բժշկյանը, այսինքն դեռ մասիվում ենք, մեր տոնածառը, ենդեղ էլ տես լույսերը նշկերացիք, հա են լույսերը, բայց երևի մոտիկա պետ գնալ, որ գեղեցիկ Երևանը, եսա մոտենամ, հա, իմիջալուց սրանց դնելու պահը նկարել եմ, ես իրար հետ տեսել ենք, ոնց էին դնում, ինձ թվում ասա վերջի օրերն է, այսօր վաղը արդեն կսկսեն հավաքել, այսօր հին նոր տարին էր, վաղը բա ինչ առնելու, դե արդեն վերջացավ, հին տարի, նոր տարվա, օրերը վերջացավ, ընդեղ էլ կանգառնա, այն աղջիկը կանգառա գնում, ես երկու տղաներ են կանգառ գնում, իսկ մենք Անահիտի հետ, ես Գայի պողոտանա, դիմացի մայթում շատրվանն է մութը, ես տղան վազում է, դեռ մեկ մեր մոտ էլ վազողներ կան, ես էլ այդ ծիրանը, որտեղ կմտնենք մնացած ապրանքները առնենք, մթերքները, ներերություն, վերջապես սպրծանք, առևտրական գործերը, Իսահակյանի արձանն է, Աբովյան փողոցի վրա ենք, այն Արմեն Ներգոյի շենքը, այս ենց դատարկա Աբովյանը, քանիսն է Անահիտ, որ ենց դատարկա, այն Սասի շենքն է, այն անկյունայինը, 10-10 պակաս, մոտարապես մի 3-4 աստիճան է երևի, ու մենք հիմա, այն ուղությամբ կգնանք, ես Մոսկովյանի այդ խաշմերուկնա, այն շենքնա, որ ներքևը ատելի էր, գնացինք, ես անկյուննն ասենց, զզվելի Յունի բանկի շենքով, ընդեղ էլ ինչ-որ մի հատ անհասկանալի բանա, ու Մոսկովյան փողոցը, այն մթության մեջ Պուշկինսկի դպրոցն է, հետընկած է ինքը, ու լուսավորած չի, այս մյուս անկյունային շենքը, ու Աբովյանով գնանք Փարիզյան, այսօր կարծեմ Նայիրին պետք է երգի, չէ՞ Անահիտ, շաբաթօրը, այո, հա, ընդեղ էլ մի հատ Երևանի մասին մի բան նկարենք, գնացինք, ահա, հազիվ Աբովյանը երկու հոգի մարդ անցնում, արագ-արագ նկարենք, մարդ չկա, հենա ենդեղ էլ երկու հոգի են գալիս, այսենց կկարոտենք մարդկանց, ես սա խանութներից
Մենակ Ռոբերտոն ավաց, են կարպիցն ու մյուսը փագեր։ Են մյուսը ոնց էր կոչվում են։ Պաոլին։ Պաոլին, ահա մարդիկ։ Գնացինք։ Ենա ժողովուրդը գնաց Փարիզյան, մենք էլ կգնանք հեսա։ Ես էլ ապցեկայից դուս եկան։ Ստեղ էլ ապցեկակա պաստորին անա, այդ ես չէ հիշում։ Ու Աբովյան փողոցը, դիմացի մայթը, ու սենց տեսարան, ինչև Սայատնովա, մտանք, Փարիզյան, ձմեր պապին, Սուրջը առնենք նոր գնանք, այ փագա Սուրջի տեղը, խանութը փագա, հա? Աղթեն այում, այ, եթե Սուրջը կուզում կաղենք դա, հա, տվեք, դուրս եկանք պատշկամբ Անահիտի հետ, ձեզ հրաժեշտ տալու համար։ Այսօր մի ձևի տխուր էր քաղաքը, չէ՞, կենտրոնը։ Տխուր չէ, թախծուտ։ Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Նայրին էլ չկարացա երկը լավ ձայնագրեմ, են տղաները շատ բարձր էին խոսում, իսկ ասես մի ռոպե մի խոսացեք անհարմար, մտքի թելը կկտրվի մարդկանց, հետո